Գյումրիի Անի թաղամասի փողոցների հիմնանորոգումն այնքան ձգձգվեց, որ 3 համայնքապետ հասցրեց փոխվել, բայց մինչ օրս թաղի բնակիչները միայն խոստումներ են լսում։ Արդեն 5 տարի է թաղամասի բնակիչները անձրևին, ցեխի շոկ եղանակին էլ փոշու մեջ են։ Արդեն տեղյակ են, որ այս տարի էլ տեխնիկան թաղամաս չի մտնելու։ Ժամը 6-ին կերնիկ լուսամուտ կբանանք, որ գոնե մաքուր օդ կա, չէ թոզից խեղտին կը, ինչ կմտածեն։ Իրակ փայտե լավ տների մեջը կաբրին, հա? Այս տարի է չեն անելու տեղյակ։ Գիտեմ, հնչի պիտի ենեն, ես մերնիմ գա ուսիկ չեմ տեսնի։ Շատ է փոշին։ Յա, աղջիկ ջան, հələ մեկ քիչ եմ, այսօր տրանսպորտը քիչ է։ Մանավանդ դպրոցի օրերին որ տրանսպորտը կուկա ու կեշտա երեխեքին բերեք ստեղ, հələ թող կան տեսին ինչ կկատարվի։ Միջև երբ, ով է տերերս։ Տիկին Մարինեն լվացքը փռում է ու փոշուց պաշտպանելու համար ստիպված նաև պոլիէթիլենով ծածկում։ Դե ցելոֆանը վերեն ամարցը, մեր պետք է կապես որ մեր 2-4 չորցնես։ Չես կրնա մի ադամ վերմակ փռես, այստեղ խոնավ տներեն, որ հանգար չորցնես, մի քիչ կմպաներես։ Ցելոֆանը վերեն կսխնդա։ Թաղամասի բնակիչները վրդոված են, ամեն մեկը փորձում է իր ձևով փոշու դեմ պայքարել։ Բնակիչներից ոմանք երբեմն ջրում են փողոցը, բայց դա էլ օգուտ չի տալիս։ Ամեն մի տրանսպորտի անցնելուց փոշու հսկայական ամպ է բարձրանում։ Ես գոզալը ծաղիները թոզի մեջ կորած, լստես գույնը փոխել է նույնիսկ, լստերևների տեսել, լստեղ թոզի տեսել է։ Փորձում եք, հա, ջրում եք, որ։ Մակրոճը մեր լուսամները չեն կնա բացել, լստեղ։ Համերս պադագոնի գինայս կան թոզ է, որական առավոտը կլավանք, իրգունը կլավանք։ Մաքուրոտ շնչելու համար բակ են դուրս գալիս, բայց փոշի ենք շնչում, սրտնեղում են Անի թաղամասի բնակիչները։ Քամու ժամանակ փոշի, մի քիչ անձրև գալիս է ցեխը, իսի անհնար է այս ցեվի ապրելը։ Հիմա ծանր մեքենա հասնում արդեն փոխնում ենք թե մի ցակ մտնենք ուր գնանք, որ կարող ունենք։ Շատ է հավո, չէ, բացարձակ ձևապես։ Շատ է դժվար ապրողի համար։ Նամանավանդ որ առողջական չունի։ Ուզմա դուրս կամ մի քիչ չնչի չի կարողանում։ Հույսներն արդեն կտրել են, թե արդյոք թաղամասը կասֆալտապատվի։ Դուրսվողը բնակիչն է, բնականաբար է։ Եվ մինչև որ թիվը չգիտենք։ Վարորդներն էլ հոգնել են փոսերը շրջանցելուց։ Այստեղ եմ ապրում, զզվել ենք այս փողոցից, ամեն օղներից։ 5 տարի առաջ 2020-ին ազդարարվեց, որ վզեպի վարկային միջոցներով 4 միլիոն եվրո կհատկացվի Անի ու ավստրիական թաղամասերի փողոցների հիմնանորոգման համար, բայց քանի որ թաղամասի ջրագծերը փոխելու ծրագիր կար KfW բանկի վարկային միջոցներից, որոշվեց, որ ջրագծերը փոխեն, նոր ասֆալտապատեն։ Մի քանի տարի ձգձգումները կապեցին ջրագծերի փոփոխությամբ, ու թեև մոտ 1 տարի է փոխարինման աշխատանքները գրեթե ավարտված են, բայց պարզվում է շինարարությունն այս տարի էլ չի մեկնարկի։ Ավագանու վերջին նիստին մեր քաղաքը դաշինքի ղեկավար Լիզա Գասպարյանը հարցը բարձրացրեց ու պարզվեց, որ դեռ նախագիծ էլ չկա։ Անի եւ ավստրիական թաղամասերի փողոցաշինական ծրագրերը վերջապես երբ են մեկնարկելու, տեխնիկան երբ պիտի մտնի թաղամասեր եւ ինչ ժամկետներ կան։ Հավանաբար իմ պատկերացմամբ երկրորդ տարի քարնանը նոր մենք կարողանանք Անի թաղամասի հիմնանորոգման աշխատանքներ սկսել։ Ամբողջ թաղամասը մեկ գոտով է։ Քաղաքապետարանի կոմունալ բաժնի պետ Անդրանիկ Չադրյանն ասաց, նախագծողների միջազգային մրցույթ է հայտարարված, որի ավարտին կհաջորդի արդեն շինարարի միջազգային մրցույթը։ Արդեն խոսվում է, թե հաջորդ տարի գարնանն է հնարավոր, որ շինարարությունը մեկնարկի, այնինչ կոմունալ բաժնի պետը հստակ ժամկետ չկարողացավ նշել։ Սուտ է, չկա նման հստակ ժամկետ, որովհետև ինքը դեռ նախագիծը գծվելու տենդերով այդ նախագծային տենդերի փուլում է։ Նախագիծերը վերջնական տենդերը շահողը գծելուց, ներկայացնելուց հետո նոր պիտի տրվի արդեն շինարարական տենդերի էլի բաց եւ ամբողջ աշխարհի մասշտաբով,
որից շահումից հետո նոր ժամանակացույցերով Կերևատը երբ այդտեղ հստակ շինարարությունը կսկսվի։ Այսինքն հստակ, եթե ինչ-որ մեկ ինֆորմացիա մեկը ներկայացնող վաղը կամ այսօր նախնական ոչ մի հիմնական տվյալ չկա։ Այս ծրագրով նախատեսվում է ընդհանուր 37 փողոց նորոգել ու լուսավորության ցանց անցկացնել։